mi ja kan inte göra något här för mig. Det är dessutom ska man nog nyss hålla upp. Esor, ով չի փարել, ամոթ իրա։ Երեխեք, իմ ոտքը ցավում է, ես չեմ փարել։ Իա, բարև։ Բոլոր տեսով փարել։ Հատկապես դու։ Հա, ես ուղղակի կողնային եմ դիա։ Ինչ դու քաղ տարը կանես։ Այս տարը ես իրավ չորեքի կարելի է։ Հա, դու մյուս տարի կխմես։ Իա։ Սպասի։ Ոպ։ Իկես արքսյան, դալոր չի դժվում։ Չի դու թողում եք որ մարդ ուրախանա։ Բայց ինչի՞։ Մենք գալիս ենք այդտեղ, հասկենք մի հիմարություն չանենք, ասենք ուրախանանք։ Այդ ախը նեղացնում ենք, դա շիթ։ Շաբաթ կիրակին անած մեր տարիքին եք եկել Սարգսյան։ Եթե սպայք սովորացնեմ։ Այս ժամանակ պատարել է բարերանը միշտ, քան ձեր տեկտոնքներ, նայք։ Անոր բաթը ծառում է։ Լտանեք։ Էս ի՞նչ վիճակը։ Ինչ պարում եք, խաղում եք, լտոս դեր։ Ստեղ դուր։ Չի գործի կանոն։ Դալի ջուրի։ Անցա։ Արա գիտես ինչ եմ անելու դրանց դու տեսա՞։ Ավել, պետք է մնայր ու հետը մեջ։ Դու փողակի նա ինչ եմ անելու։ Ո՞նի նա։ Այ, մեր գյուղապետը Աբելն է։ Արա Աբելի։ Դա ինչ ես այդ գերի կլուբը չա, հատիպար երկեր չդնես։ Երեք լավ, գնացի բար։ Երեխեք, ինչ է կատարվում, ինչի սեղաները մինչև հիմա շարված չեն, հն։ Ես էլ շարեմ։ Դե, զգում են մարդիկ, որ այդ անլուրջ անիմաստ բանա չեն անում։ Ավել, անլուրջ անիմաստ բան չի է խուշետի համար։ Երեխեք, մի քիչ դեպի աջ կողմ բերեք։ Ինձ կբացատրես ֆուրշետը որս է։ Խորոված, քյաբաբ, խաշլամա, նորմալ, ասես երկար էլ ինչ կան դեղ։ Սալատ։ Սալատ, տեսեք, բնի այ սալատ, դեք սախ կերածը սալատ։ Երեխեք ջան, մի քիչ տեմպով էլի։ Իսկ դու, Ավելա, հերիքա ուտելու համար կռիվ ես։ Ես ուտելու համար կռիվ չեմ անում, ուղղակի երեխեքին եմ նայում, առավոտից տանջվում եմ։ Սովաս մեռում եմ ես էլ։ Համասը հացուտա։ Տանջվում են, սա իրի գունը սենց հոտդոգիկներ են, գողանալուն ես մծնեն, թաքուն ուտեն։ Ձոց իրանները թողել երկու շապատ գնացելա, են հին պիցաները ուտելու են երեխեքը մերն են։ Աբել ջան, արի կլինի մի բարձացրու ամեն ինչ, թե չէ որ քեզ լսենք, երեխակի կեսին արդեն սուր թունավորմամբ ինֆեկցիան են տարել, արի կլինի չէ, հա։ Վիկա ջան, արի կլինի չեմ բարձրացնի ոչ մի բան, ես ուղղակի ավելի հեռատես եմ։ Հիմա չհասկացա գալու են դասատուները թե չէ։ Հա, բոլորը գալու են, ամեն ինչն են շարեք, որ բոլորին հերիքի։ Երկար ժամանակ ինձ մի հատ հարց է տանջում, ինչի է ինքը մունատ գալի։ Չգիտեմ, գնա բարձի, ուզում ես։ Հա, չէ, չեմ ուզում։ Այ ուրիշ, գիտես չեմ ուզում հասկանամ, ինչի էս ամեն ինչը սենց, այ Մարկոսյանը ճիշտ է, չեմ սիրում, բայց ո՞նց էր ասում երեխեք Մարկոսյանը։ Կերակ, էլի, կերակ, քմի, եղբայր, կերակ։ Սպանեցի։ Գործի անցնենք, հա, ոնց որ երեխեք ջան։ Հա, գործի անցնենք։ Շատ լավ կլինի։ Է։ Ուր, գործ արա։ Ինչ կա դուրսը։ Դուս եմ գալի ջան։ Վախեցած աչքերը նայ։ Դի դա դեցի, դուրսիչ կա։ Կարող ես զգուշ կլինես։ Այն ջահելներից գիտես, չէ՞։ Կարեն չիկա, սիմպատիկա։ Դրանց տենը սա Սաբել օպերասումա վազելով, մագլցելով, չանգրելով պատերը ասեք ստեղ։ Ասա տեն։ Դու ո՞ն ես գնում։ Ինչ ես վրես նայում, գործ արա։ Մի հատ արագացրեցիր անցար գործին։ Մի հատ արագացրեցիր դու։ Գործ արա, ախսիցոն, հա։ Արա գործ արա։ Պարոն Մարկոսյանը եկես այդտեղ կանգնելա, որ ես ամեն ինչը վերահսկի լավրի, դու եկես ես կանգնելես։ Լավ եմ արել, թող։ Մոնիկա։ Գործ արա, ասում։ Գործի անցի։ Գործ, չեմ սիրում սաս բանաշը։ Պարան չես կարա։ Ամել ես, շատ սիրում ես։ Երեկոյան լրիմ ուրիշ տեսքին ունենալու։ Ավելի սիրում։ Գիտես չէ, մաման պապային խապել ասել է, որ իր այդ գնալու եմ իր ընկերուտուն, ու գնալու այդ ընկերուտուն, որ ես կարողանամ այսօր գալ փարթի։ Ուրջ մաման դաս բան անում քո համար։ Դե հա, սկզբից ես էլ չհավատացի, բայց բայց լուրջ չես պարելու կար։ Մերի լավերի դու ինձ պարելուս պատկերացնում ես։ Մերի, հետ
բայց իրոք դպրոցի ամենասիրուն աղջիկն ասեն։ Հիմա ապելը ստեղներ կասեր, ոնց ասրա բախտը միշտ վերում։ Ու դու չես ուզում փարես դպրոցի ամենասիրուն աղջիկա հետ։ Մերի, ուզում եմ, բայց չի չեմ կարում, ինչ անեմ ես։ Հենց սկսում եմ պարել ահավոր խնդալու աստացվում։ Լավ, հանգիստ տեղի, քեզ ոչ ոք չի էլ լայելու, բացի ինձանից։ Արի փորձենք։ Հիմա լսի երաժշտությունը։ Ինչ երաժշտություն։ Կար ներքին երաժշտությունը։ Մենակ լսուտ մեկ լսում էտ։ Camino como me tru Tu hay una estrella viera con Camino scos no me hervo Tu hay nada sin leer que barero Es que como me quedas Se como en pez Porque tú me quedas Y poco me Es que como me quedas Por tu interés Սինը խորտակված Կոգյակից մի էչ Կոգյակից մի էչ Կոգյակից մի էչ Կոգյակից մի էչ Տանգոներ եմ խզարել սաղ կյանքս։ Կյանքը պեկամ եմ ռատ եղ աստեղից տարել չիք։ Մերի չէ լսին ինձ Մերի, Մերի պարել ինձ հետ, ախր տանգոն մենակ չեմ պարում Մերի։ Արա հանգստաց է կարը էլի դուք, կարը նորիցս վախես իր կարը։ Ես ոչ մեկից չեմ վախնում։ Մերի զողկում միևինը ոչ ինչ փոխեցի մոտ։ Մերի նայր աչքերս, նայր աչքերս, լսի երաժշտությունը սրտից, Մերի լսի։ Լավ է հանգստացի։ Դամջի չէ։ Արա, ուր ես, Ցելյո, ուր ես, ապեր, ինչ ես անում։ Ժոր մեծ մարդիկ է գիտեք։ Մերի ջան, Մերի, Արգենտինայի ցելոն պետք է էլ մուսկուլներով անդերձ ուղարկեց կա։ Հա էլի, եթե բա, հետո կգա պարի դասի, ընդիշ չկա, կգա, Ռապտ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 
Հայաստանից մի հատ ավելորդ բառ եմ լսել։ Չի լսակ։ Ահա, լսեցինք եւ հասկացա, դու հասկացա։ Չոգացա։ Ես հասկացա։ Ինչո՞ւ եք եկա, որ չի ճոգել։ Ոչ, բոլորը։ Եթե ոչ, ուրեմն բոլորը արի։ Համաձայն ենք մենք։ Այո։ Հա։ Մենք լրիվ անկալալանել ենք։ Ամեն ինչ հասկացանք, ուղղակի մի հատ խնդրանք էլի է։ Աղաչում։ Կարելի է։ Եթե կարելի է։ Կարեն Ռոբերտի չին տա։ Պետք տանեք իրան։ Մի ժամ առաջ գնացիք, որ մարդ մերեք, ուրեք։ Եկավ։ Ստե մարդ կա։ Նայք եկավ, Կարապետյանի պրոպնիկն է։ Արելացացիք անձը։ Գալիս ենք դե Վիկա ջան։ Հասկացանք ինձ ես ասում։ Գործ ես ասում։ Հա, ես ինձ գործը ման մարեկաց շուտ ես այդ գործը։ Ոչ, ես ասեմ ինչ էլ անում։ Ոչ, շուտ մնա։ Չխոսես, վայ։ Վայ։ Իսկ ես վայ ես տանող եմ։ Ես ասում։ Այ, արեքի անա ջան, արմաշի դա։ Գործ ես ասում։ Ինքան որ մի բան էլ չի եղել, սաղը դուգանվելու է։ Ինչքան եք դուգանվելու գյուղապետ։ Բարձա 5000։ Հա, ու դպրոցի բյուջեը դիմեմ։ Չի երազես։ Ապեր էլի։ Դպրոցի բյուջեը։ Հա, դուգանվելու։ Հա, TikTok-ը կերտերում է։ Ապա դե աղջիկը ողում է, ինչ է։ Տիկարանա որ բարի։ Այո, մենի բարի։ Լավ, այ մենի բարին ասում եմ աղջիկա։ Հա, մի կողմ ասի, մի կողմ գնա, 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 յաճու։ Գնա։ Արա դու հանգիստ փողը քեզ աղջիկան։ Արա դու հանգիստ։ Ես փառք։ Բացացի արա։ Լավ բանի։ Չես մենա։ Դու խոսում։ Չ
Չէ, չէ, ուրախ եմ։ Տրամադրվում եմ փարթի։ Գալու ես, չէ՞։ Չգիտեմ։ Չի, հաստատ լավ անցնելու արի, էլի։ Դա մտածում եմ կամ համին տրամադրությունում գցելու ծանոթացի։ Նայ, այդ օրը բոլորը գալու են ուրախանալու, ոչ մեկ մյուսին չի նայելու։ Կարող է չնկատել քեզ։ Լավ ասացիր, գիտես, կարող է։ Մի պայմանով, կթողնես քեզ երեկոյի ճանապարհին։ Եսին։ Չէ, եսին չկա։ Եթե հետևից այդ մարդ է գալու, օքեյ, բայց եթե մարդ չի գալու ճանապարհին։ Չէ, դե մենակ եմ, ավելի ճիշտ երեխեքի հետ էլի։ Դե վերջ, կթողնես ճանապարհին, թե չէ չեմ գալու։ Լավ։ Ամեն երեկոյի բանը ասել։ Հետ ի՞նչ պիտի ասես։ Երեկոյի բանը ասեմ։ Բարե, Օլյա, հաջող։ Ջան, արա։ Օլեն ընտեղն է վերին։ Չի կար ասենց բանըլնի, արա։ Մելո սպասի։ Հատ խնդրում եմ ստեղնային, նա ինչ քան եմ բարձացել, կարոյով այսքան գումար եմ ախտել։ 234,000 Հա, գնացինք Օլյա։ Ուր, թող։ Քանի փարթին չի սկսել, գնանք ես շոր առնենք։ Ես շորնում։ Հա, ոչինչ, ենի կունենաս, 234,000-ի շոր, կոշիկ, ակսեսուար։ Ինձ պետք չի քո առածը։ Հա, Օլյա, ես սենց անում։ Որովհետև վատ բան ես անումելը։ Բայց ամենը քեզ լավ բանի չի բերելու։ Օլյա, վատա, որ այսքան գումար եմ հաղթել։ Իսկ ինչքան ես կրվել։ Էդ կարևոր չի։ Ո՞նց կարևոր չի։ Ամբողջ դպրոցը արդեն քո մասին է քչփչում։ Ու ի՞նչ է քչփչում։ Էն որ պարտքով փողեր ես վերցնում, որ խաղաս մելո։ Թքածում եմ։ Թքածում ես։ Էս ամենը քեզ կործանելու է, հասկանում ես։ Օլյա, արի դու հիմա իմ գլխին լեկցիաներ մի կարդա։ Ես որ պահի որ ուզեմ կդադարեցնեմ ես ամեն ինչ ու չեմ խաղա։ Հա։ Խոսում ես կախվածություն ունեցող մարդու նման։ Ուրեմն լսի, եթե հենց հիմա հետը չէ գրխանուտ, ես ամբողջ գումարը խաղադրույք եմ անում։ Թքածում։ Օլյա, լուրջ եմ ասում։ Մելո, ինչ ուզում ես արա, եթե խորհուրդ չես կարում լսես։ Հիմա ես Մելո, սրա փոխարեն կար այդ պարտքերդ, դա ի՞նչ վերջացնեիր ես ամեն ինչը։ Ես չեմ սիրում եմ, բայց լավ այսօր լավ օր է, ան մի կմ խմի, կամ մի բան կոֆի կեմ։ Յախ քար ես խմիչք է։ Մկա, գիտես ես ուրախ օրով պիտի սոկ խմեին։ Չդիմանցա։ Ուրեմն լսեք սիրելի սիրելիներ, Պարահրապարակը պետք է ազատվի։ Ակա ճոկելով ինչ ենք անում, արա այսքան։ Աբելին ասում էր մեծ սեղան բացենք կենտրոնում։ Ե, մնում եմ միատել խալի խփեք, վրան գրեք շնորհավոր երջանկություն նորապսակների։ Դեպի լավ անց, արա։ Աշո, դիատարի։ Ո՞նց արքի։ Ինչ կա։ Աշո, մենոն ձերից գնում է։ Այսինքն։ Այսինքն նոր 200,000-ից ավել փող էր գրել։ Էլի դրեց խաղի մեջ։ Ու մենակ նրա համար, որ ես չհամաձայնեցի հետը, գնամ այդ փողը ծախսելու։ Դա որ հատ պապուշը։ Հա մենք հիմա սրան որպես հիմարություն ենք նայում, բայց հասկանում ես ես ինչ լուրջը։ Հա, հասկանում եմ, հասկանում եմ։ Աշո, մի բան արա։ Ինչ անեմ, ինչ անեմ, Օլյա։ Նա նեկով կլինեմ, փոքով կլինեմ, Սաշին փորձեմ հասկանա, Մելոյի ձեռը բռնեմ, որ անկարծ հիմարություն չանի։ Հա, երեսով ես տալիս։ Ոչ էդ հասկացար, հա ասսներիցս։ Աշո, այս ամենին իմ ամենակարևորը Մելոն է։ Գիտես ամբողջ հարցը որն է, որ Մելոյին մենակ դու կարայր օգնել այսքան ժամանակ։ Ու դու դա չես արել, ու այդ պատասխանատվությունը բերում դնում ես ին վրա։ Ու լավ իմանալով, որ քո կես խոսքից ինքը կարող ուղվեր։ Եթե իմ խոսքը կարևոր լիներ, ինքը արդեն ուղված կլիներ։ Աշո, իմացի, եթե ինքը խրվել է, դրանում մենք բոլորս ենք մեղավոր։ Ո՞ր ես գնում։ Տուն։ Գնում եմ փոխվեմ գամ։ Լավ, գործ արեք։ Լավ։ Դե պայմանավորվեցինք։ Ես բեմը կպատրաստեմ, ամեն ինչ լավ կլինի։ Արգարժան, պարոն,
Կարեն, Ռոբերտիչ, այո։ Եթե իհարկե ձեզ հարմար կլինի, հա, հնարավորության դեպքում խնդրում ենք։ Արա լրջացեք, էլի, վա, դալ։ Դե մերին ուղակի այնպես խոսես մեր հետ, որ ձեզ հետ այլևս դուքով վերային դուքով վախից դրված։ Այո։ Չենք կարող ուրիշ։ Մերին ուրա։ Եկի կլավ։ Գնանք։ Նայ։ Այդ ես թվում այս երեկո դու սիրահարվելու ես։ Գիտես ու։ Մի կային էլի։ Սա։ Իսկ են մյուսը բլուզըս։ Մինոպում։ Սրայտ ես։ Մեկ էլ են սև շալվար ես անի։ Ոնց է։ Լավ, մնաց որոշենք, թե ինձ զարդերով համադրենք։ Հա դե, կհամադրենք, բայց կարող են վարդագույն շորի կսակնեմ։ Թե մարոք չի։ Դե հա։ Բայլ ինչ վարդագույն։ Հա լավ, ճիշտ ես։ Մանան, ոնց ես։ Դե ես հասկանում եմ, որ Տիգրանը շատ վատ բան արել ու դու քեզ իրա պատճառով մեղավոր ես զգում, բայց պիտի տենց չլինի Մանան։ Ուղղակի իմ համար շատ դժվար է նայել մամայի աչքերի մեջ։ Դու մեղավոր չես։ Ինք այնքան վնաս է տվել այդ դպրոցին, որ ես ուղղակի չեմ կարա ձևացնեմ, թե կապ չունեմ այդ ամենի հետ։ Աղջիկներ։ Հագուստ ենք ընտրում։ Ավանդույթներին համաձայն։ Շատ լավ է։ Իսկ դու վստահ ես, որ ուզում ես գնալ։ Հա, ինչի։ Դե։ Քեմ։ Դե ես հասկանում եմ, հա։ Մտածում ես, թե այնտեղ Աստված գիտի ինչ է կատարվելու իրականում։ Դե։ Թեման եւ այլն գիտես չէ դու։ Ահ, որոցը։ Աշխատավարձ կա։ Իմ։ Բայլում։ Կյորեք, բայց ես էլ չեմ ասի։ Չհասկացա։ Ես էլ չհասկացա։ Տիկինսոնը հենց դրա մասին էլ ուզում էի խոսեի ձեր հետ։ Ես կաշխատեմ այստեղ, բայց առանց աշխատավարձի։ Այ դա ինձ հեչ դուր չի գալիս։ Ես գիտեմ, որ եթե անգամ 10 տարի էլ այստեղ աշխատեմ, հաստատ չեմ կարող փոխհատուցել այն գումարը, որը Տիգրանը գողացել է։ Բայց ամեն դեպքում։ Մանան, մեկ ընդմիշտ, հիշիր խնդրում եմ, երբեք եղբորդ արածը քեզ վրա չես վերցնում, պայմանավորվեցինք։ Ես գիտեմ, որ դու ազնիվ աղջիկ ես, ես գիտեմ, որ երազանքներ ունես, երկու տեղ ես աշխատում, գումար ես ուզում հավաքել։ Ու այն ինչ որ եղել է, դու դրանում մեղավոր չես ու մեզ վատություն չես արել։ Վերցրու խնդրում եմ։ Վերցրու եւ նկատի ունեցիր, սովորականից ավելի։ Ինչի համար։ Ոե որովհետեւ նանային տարել ես, բերել ես հիվանդանոց, եւ հետո ես սիրում եմ գնալ դեմ մտած աշխատանքը։ Շնորհակալ եմ ձեզ։ Ու կներեք հա Տիգրանի արածների համար։ 100 անգամ ասացի արդեն, վերջ չեմ խոսում այս թեմայի շուրջ։ Իմիջալյուց Սիրանը մի շաբաթը չի գալիս աշխատանքին։ Ասա հենց ի վիճակ է լինի, ամիջապես գա, բուֆետը չի բացվի առանց Սիրանի։ Դե ուղղակի տատուկը մտածում է, որ իրան հետ աշխատանքի չեք ընդունելու։ Չի հասկանում։ Ասեցի քեզ, վերջ։ Էլ էլ թեմայի չենք անդրադառնում։ Եղավ, Մանան։ Դու եւ տատիկը որևէ մեկ չունեք, Տիգրանը հանցանք է գործել, պատժվել է, վերջ։ Հակված թեմա է։ Շնորհակալ եմ։ Ումի դխիլավ։ Ուղղակի մամայի դես վերաբերմունքից
Ավելի վատ եմ ինձքում։ Այո, Մանան։ Վերջ որոշեցինք։ Այո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Սոնա, այսօր հարմար եք գանք։ Ինչու՞ նորություն կա։ Կա, արդեն կա։ Եվ բոլոր տեսագրությունները վերականգնված են։ Իսկ պարզ է, ով է եղել ղեկին։ Ավելի քան։ Եթե ժամանակ ունեք, եկեք։ Այո, իհարկե կգամ։ Կգամ։ Հենց հիմա կգամ։ Լավ։ Լավ, շնորհակալ եմ։ Եղավ։ Նան, ես դուրս եմ գալիս, գեստափոխվում եմ ու դուրս գամ։ Նան։ Մերի, սենց ես գնալու։ Հա, մամ, լավ չի։ Տարօրինակ է ես իմ, ով ա դպրոցի խնջույքին ես տեսքով գնում։ Մամ, դե բոլորն են այսօր սենց լինելու թեմատիկ խնջույքը։ Բա հորդ ինչ ենք ասելու, ինչ ես ես տեսքով գալիս ընկերուհուս տուն։ Հաստատ հարց ու փորձ կանի, ուզում ես արգելի մեզ տնից դուրս գանք։ Մամ, չեմ կարա չգնամ, ինչ արգելել։ Ուրեմն մի բան պետք է մտածենք։ Դե ես կաշխատեմ աննկատ դուրս գամ։ Լավ, ես էլ կփորձեմ ուշադրությունը շեղել, մինչև դու դուրս գաս։ Հուսամ բախտներս կբերի։ Մամ, հա ջան, ապրես, ես գիտեի, որ դու չես ուզում խաբես պապային։ Ես ուզում եմ, որ դու քո կյանքը լավ ապրես։ Ու մեկ էլ ուզում եմ իմանաս, որ ես քեզ շատ եմ սիրում, անկախ հանգամանքներից։ Ես էլ քեզ։ Մամ, ինչ ես ուզում։ Հեչ, հեչ, ես գնամ հաց տնեմ, Լևոնին կանչեմ խոհանոցը կհաց ուտի, որ մենք կարողանանք դուրս գանք, դու արագացրու, լավ։ Այլ, այսօր հաստատ շատ լավ է անցնելու։ Հա, բայց անցած տարի լավ չէր։ Հա, բայց այս տարին մեր դասարանի համար վերջինն է, ու բոլորը հաստատ շատ կուզենան ուրախանան։ Դե, ի՞նչ, սիրածս մատանին տանն եմ թողել։ Հա, կգնանք վերցնենք, նոր կգնանք։ Չէ, չեմ ուզում։ Ինչի՞։ Դե չեմ ուզում մամային տեսնել, դրա համար եմ եկել այստեղ պատրաստվելու։ Որ տեսնես, տեղ եմ, չէ՞ գնում, պատմություն կդառնաս։ Ոն կնենես, որ հարցնում եմ, բայց չես փոշմանում, որ չզանգեցիր հոգեբուժարան։ Չգիտեմ։ Մենակ գիտեմ, որ ինքը իմ կարիքն ունի։ Չնայած շատ ժամանակ ես ունեմ հենց իմ կարիքը։ Ուզում եմ, որ իմ մասին հոգ տանեմ, ուրախանամ մի քիչ։ Հասկանում եմ։ Այսօր դրա համար ամենահարմար պահն է։ Չնայած երկու շաբաթ առաջ այս փարթին դրիվույն ձև էի պատկերացնում։ Ինչի՞, մտածում էիր Տիգրանն էլ ա գալու։ Օն, դու լուրջ իրեն սիրահարվել էիր։ Չգիտեմ, մեկ ես սիրուն չեմ հավատում, ավելի ճիշտ չեմ հավատում, որ փոխադարձ սեր կա։ Վայ, հիմա հիասթափված ես խոսում ես, այ կտեսնես, մի որոշ ժամանակ հետո լրիվ ուրիշ կերպ ես մտածելու։ Հա, բայց հիմա դրա ժամանակը չի։ Երեխեք, հլա մի հատ տեսեք, ես ավելորդ չի։ Բան, կարող է գնամ փոխվեմ, այն հիշում ես, նոր շրջազգեստ եմ առել, սենց մի քիչ երկար ավելի, այդ հակնեմ մեկ էլ են սպիտակ վերնաշապիկը, սիրուն կլինի։ Հա, գնամ եթե հագնեմ, չէ։ Մամա, ես ինչ ծիտ ես։ Ճիշտ ասում եք, Պարապետյան, ես մտածում էի ընդեղ ուշադրության կենտրոնում մենք ենք լինելու, բայց ոնցոր ծածկում եք մեզ։ Ես էլ գիտեմ լուրջ բան ասում ես երեխեն։ Մամա, խնդրում եմ, ոչ մի բան չփոխես։ Բայց ամոթ չի երեխեն։ Ամոթ չի, համել դուք պարտավոր եք այսօր սենց գալ։ Լավ, որ ասում եք, գնամ շարունակեմ պատրաստվել։ Գնացի։
Սոնա, պատրաստ եք նայելու։ Այո, իհարկե։ Իհարկե պատրաստ եմ արդեն։ Քանի ամիս է։ Այո։ Մրնել եք դուք։ Դեռ ոչ։ Բայց հասկանում եք, այս տեսակրության մեջ ամեն ինչ երևում է։ Մանդրա մասը։ Միացրեք ես, ուզում եմ տեսնել այդ մարդուն դեմքով, ուզում եմ ճանաչել։ Կճանաչեք, կճանաչեք, բայց ասեմ, որ այստեղ նանել էլ է երևում, ոնց են խփում, ծանր կլինի։ Ոչինչ, կդիմանամ։ Այն անջան գնալ խոր, չյա կոմնել։ Սոնա ջան, ուզում եք թողնեք հետո կտեսնեք, հետո կիմանաք։ Միացրեք հնդրում եմ, ես կնի իմանում։ Սոնա, ծանրա լինելու։ Հիմա, ինչ որ դուք կտեսնեք, դա կարող ձեզ շոքի ենթարկի։ Սոնա, խնդրում եմ, ոչինչ մի ձեռնարկեք, Սոնա։ Ձեր դպրոցի աշակերտներից է, իրա մասին տեղեկություններ ենք հավաքել։ Ալեքսանդր, թողել գնացել, թողել գնացել է, չի մգնել։ Սոնա, հասկանում եմ, որ ծանրա ձեզ համար։ Ներեցեք, ես… Վերջ ներեցեք։ Սոնա, խնդրում եմ, ոչինչ չէ ձեռնարկեք։ Ամեն ինչ պետք է լինի օրենքի սահմաններում։ Օրենքի սահմաններում։ Ինձ հետաքրքիր է, օրենքի սահմաններում է, որ ես տեսագրություն ես կանամիս կորել էր։ Թե օրենքի սահմաններում է այն, որ է տղան, ես կանամիս, սովորում են նույն դպրոցում, նստում է իմ աղջիկը կողքին, նա օրենքի սահմաններում է, հա։ Սոնա, հիմա եթե դուք չմտածված բաներ ունեք, կվտանգեք ձեր, ինչպես նաև նանեի կյանքը։ Այս տղայի հայրը մեկ շաբաթը ում ասես զանգել է, ամբողջ բաժինը խառնել է իրար։ Վիրադեմ պայքարում եմ ես ու իմ կոլեգաները, խնդրում եմ ավելորդ բան չանեք։ Եղավ, եղավ։ Սոնա, նույնիսկ խնդրած կլինեմ, որ ցույց չտաք, որ գիտեք։ Համեցեք, համեցեք, եկեք նստեք, հիմա ես ձեզ համար սուրջ կպատրաստեմ։ Ես ծառայության մեջ եմ, չեմ կարող մնալ։ Բայց հոգնած կլինեք։ Պայմանները լավ հիշեք, տանից դուրս չես գալիս, մենք վերահսկում ենք քո բոլոր տեղաշարժը։ Ես ձեզ խոսք եմ տալիս, ինքը նստելու այս բազմոցին ու տեղից չշարժվի։ Դա կարևոր է, քանի որ դատավորն ընթառաչեց, որովհետև երկողմանի ծնողազուրկ է, բայց մինչև բուն դատավարությունը չի կարող տանից դուրս գալ։ Դե հասկացանք էլի, հիմա տանն եք փակում, հետո բերդում եք փակելու։ Տիգրան ջան, հանգիստ, հանգիստ։ Բարդ է ձեզ համար։
De ոչինչ երեխա է։ Ես ձեզ կճանապարհեմ։ Տիգրան ջան, այ ցավը տանեմ։ Դու նորմալ խոսել չես կարողանում։ Դու գիտես ես ինչքան եմ խնդրել, որ թույլ տան միջև դատդ տանը մնաս։ Այ լավ էլի տատը, հիմա ինձ էլ ես տանջում քեզ էլ հետը։ Ուրիշ ճարճ չկա, պիտի հարմարվենք։ Տիգրան, Տիգրան։ Լավ, Տիգրան։ Կարող ես հիմա ինձ բացատրել, հասկացնել, ինչի դեր պետք է դքան փող այ բալա։ Ինչի էր վերցրել այդքան փող։ Դե ուզում էի, որ Մանանը համալսարան ընդունվի ու վարձի մասին չմտածի, որ դու վերջապես այդ բուֆետից դուրս գաս։ Հա, մի զարմացի, որ ամեն մեկի դեմքին չժպտաս ինչա, թե մի բուլկի ավել առնեն։ Մի խոսքով ուզում էի, որ մենք շատ լավ ապրենք։ Դղերք, հեսի ռիսկ արել եկել ա։ Ավելի սմբատ, բանի տեղ մի դիր թող գնա։ Բանի տեղ չեմ դնում, գնա, գնա արագացրուվը։ Հավ, դղերք, սմբատ, ուշադրություն մի դարձրուարը։ Հես լարի սիկը չի։ Կեր կարա, պետի ա։ Սիկյան, ալեք ձեզ։ Բ Ես ինչ ծիտես այսօր։ Մելո, քանի դու այդ խաղերի մեջ ես, ինձ ցերումն է։ Եթե ուզում ես գոնե նորմալ շփվենք, թող այդ ամենը։ Բաս Սաշա չի գալու։ Չգիտեմ, ներսը չէր։ Չի էլ գա, հա։ Տեղյակ չեմ, բայց ինձ ես քեզ կողմ հեռու մնա իրանից։ Ռիկա, Վիկ, սպասիլը, այդ որ գնաց ես հենց, եղեց կաց ես, իրունաց է եկել ես, բայց ֆուրշետի հարցերը ով ա լուծելու։ Ավել, ինչ հարցեր, ամեն ինչ պատրաստ։ Ինչ հարցեր, դու ներսում եղել ես, սաղ կերել եմ, բան չկա։ Ոնց թե կերել եմ։ Հտենց, գնա նայի։ Ինչ է երբ ես պատրաստում ներվերուտ ես։ Դա իմ մեթոդն է։ Հատուկ եմ անում, որ ուրախանա, հիմա կգնաք տենա, որ ամեն ինչ նորմալ է, ապել հոպարը վերահսկել ասա, ուրախանա։ Ալես, չեմ ինչ ես։ Ասա։ Հարապետ ինչ դեպիլ էր է խայց։ Արդը մի օրով։ Մերի, ես էլ մտացում ինչ ես կարող անա։ Չէ, մաման թողեց, փոքրեց։ Ես նենակ ես եկել ան։ Նանան ասեց, որ Մանանի հետ է գալու։ Կուկու շաբաթը չեմ տեսել արդեն։ Գիտեմ։ Նորմալ կխոսաս հետը։ Դե լավ, ուկի գնա։ Ես Մարկոսյան եղբայրը, չէ՞։ Ես Մարկոսյան, վարձավերի տեղը կասես, որ խնդրեմ։ Հելո, մադը, մամոնա մազերը ներկե։ Հա՞։ Բելի։ Բա Արմ ջան, տարվա կարևորագույն իրադարձությանը հենց քեզ ենք սպասում, որ սկսենք։ Օխ, Արմս։ Ռոզան, եթե հաց ես բերել, շատ իզուր ես սարքել, ավելին ասեմ։ Պապայինը կարաս ասես գնաս տուն, մի շաբաթ մեր տունն ես։ Լուրջ։
Եթե Ռոզանը ձեր տան խոհանոցում բարձր երկող ու հարիսա պատրաստող կինն է, ուրեմն ու մի անհանգստացի։ Ինքը չնկատեցել, որ եկա։ Արա դու ստեղ ի՞նչ ես անում։ Նկրացիր, որ չես գալու պարտին, ես էլ եկել եմ, որ քեզ տանեմ։ Ինչի համար։ Բայց ի՞նչ մեզ տուն ունեք, Սաշ, ինչով սենյակդ գտա։ Այ խփնված, որ հերս եկել է տեսել ասա ես գիտես ինչ կանի երկուսիսը։ Որիցդ վախեցող չկա։ Ու բաբշե ինչ ես դտվել էստեղ։ Ինչ էլ որ եղած լինի, Սաշ, անցնելու է։ Իսկ կյանքում ամեն ինչ անցողի կա։ Արի գնանք այդ պարտին։ Քեզ թվում որ մենք գնանք, մարդիկ են լինելու, որ ուրախանալու են։ Ընդհակ առակը, ես վստահ եմ, որ կան մարդիկ, ովքեր մեր բացակայության համար կուրախանան։ Ուրեմն հարց, ինչի ուրախացնենք այդ մարդկանց։ Հաստորեն տատին հաջողվեց համոզել։ Խի, այդքան հիասթափված ես։ Չէ, ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Մանան ջան, եկար արդեն վալես։ Բասեցիր ուշ եմ գալու նանեին, պետք է խնջույքի տանեմ։ Դե հա սևակն եկա, ու ասաց որ կտանի նանեին, դրա համար եկա տուն։ Այս օրեր այդ խնջույքը։ Բա Տիգրան տղա, որ քեզ խելոք պահեր, հիմա հո այդ խնջույքին ներկա կլինեի։ Ախ Տիգրան, Տիգրան, սրտիցս արյունակաթում, արյուն։ Տալավարի գնանք, որովհետև խոսելու բան ունենք, համ էլ Տիկինսոնան բան է տվել, որ փոխանցեմ։ Գնանք, Վալոս։ Դու այնքան պարզ ես, որ կամ ես, սեպական սահմաններից։ Չէ, Խմինար ջան, ոնց ես տղես։ Դե ձեր նման պատրաստված չեմ, բայց լավ։ Սինար, այդ քո դատվելու պատմությունը կեղեքում ահոգիս։ Քեզ, քեզ կարևոր բան ունեմ ասել, ցավը տանե։ Ինչ աղե Արման։ Լսի, գիտես որ էդի ացնցում տվել։ Ինչ ասի։ Սի տվես, քո դատվելու պատճառը Դավիթն է, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Արի ցավը տանեմ, արի դուրս պատմեմ, արի աղբել սար։ Ոչ մի բան, ոչ մի բան, պետք չի անել մեզ համար, ոչ մի բան։